Ժողովուրդ օրաթերթը գրում է. Նիկոլ Փաշինյանի սափրվելուց հետո ներքաղաքական կյանքում ամենաքննարկվող թեման նախորդից սկսված գիշերային պաշտոնակություններն են։ Ժողովուրդ օրաթերթի աղբյուրները փոխանցում են, որ ուժային կառույցների ղեկավարներին հեռացնելու պլանները փախուց էին գծված, երբ Նիկոլ Փաշինյանը համաձայնություն տվեց, որ նրանք պարտադիր մասնակցեն Արնանիկ Քոչարյանի կողմից կազմակերպած լսումներին, ինչը հայտարարություն դարձավ ուժային բոլոր կառույցների համար։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով նոյեմբերի 12-ին երբ ԿՊ վարչության նիստին մասնակցեց ուներ նաև Անդրանիկ Քոչարյանը, ով պետք է պատասխան տար իր արած գործարարի դեղ ցրողներ արտահայտության համար, որը վերաբերում էր Հրաչյա Հակոբյանին և Սիսակ Գաբրիելյանին, օգտվելով առիթից Նիկոլ Փաշինյանին ուժային կառույցներից փաստարկված դժգոհություն է հայտնել, ասելով, որ ոչ մի ուժային կառույց իր տեղում չէ, և զարմանալի զուգադիպությամբ նրա կողմից վերված փաստարկներից շատերը նոյեմբերի 15-ին կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը օգտագործել է, ովքեր նախկինում իրենց արտոնյալ էին զգում, շարունակում են. Ինչ ուզեցիք տվեցի, արդյունք չկա, ես արդեն խորհրդակցություն չեմ անելու, ես որոշումներ եմ կայացնելու։ Եվ ահա Կիրակի օրը անակնկալ կերպով Ենոքավանից անցնելով Դիլիջանով, հետո մասնակցելով հարսանիքի, Փաշինյանը կտրուկ զայրացել է և ուժայինների մի շարք ղեկավարներ կեսգիշերին մոտ զանգ են ստացել ՀՀ կառավարության աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանից, ով փոխանցել է վարչապետի պահանջը ներկայացնել հրաժարականի դիմում և հեռանալ, չմոռանալով շնորհակալություն հայտնել համատեղ աշխատանքի համար։ Ուժայինների մասով Անդրանիկ Քոչարյան ու Հովիկ Աղազարյան տանդեմը հաղթեց, մնում է սպասել զարգացումներին։